Այսքան աղետների ու պարտությունների մեջ ոչ մի մեղավոր չերևաց։ Արցախը Հայաստան է եւ վեր։ Պատերազմն հայտարարավ, պատերազմը սննականում։ Եվ ոչ մեկը գոնե ինքնասպան չեղավ, որ ապացուցեր, թե գոնե ամոթ ու խղճության կես ժողովրդի մեջ։ Ու վստահ եմ, որ հաղթելու ենք։ Ու չկասկածեք։ Առաջինը հայտնեց կինը, արի դու ելույթ ես ունենում հրապարակում, եկա ներս, տեսա մեկի իմ անունից ելույթ ունենում։ Հայ տղերքը հայ մայրերին քարշ տվեցին քարերին, մեքենաներից մուղամը սփռած ազգի տակ կանքն է դեգերում անցավ։ Էլ ի՞նչ Խաչատրյան եւ ի՞նչ Կոմիտաս, մուղամ, մկկոց, որնոց ու նամազ, կենցաղն է իշխում տականքի սիրած։